Բարև ձեզ։ Մենք խաղալով ընկերություն ենք, մենք արտադրում ենք զարգացնող ուսուցական խաղեր մեր հայ երեխաների համար։ Մեր արտադրանքն ամբողջությամբ հայալեզու է։ Մեզ մոտ տաղավարում ներկա են մեր աղջիկները, իրանք նաև մեր հոգեբաններն են, յուրաքանչյուր մեր արտադրանքի վրա աշխատում է հոգեբաններից բաղկացած թիմ, ովքեր որ անում են այնպես, որ յուրաքանչյուր խաղը ուղղված լինի երեխայի մոտ որոշակի հատկություններ զարգացնելու։ Օրինակե համար, մի խաղ զարգացնում է մանր մոտորիկան, մյուսը զարգացնում է ճանաչողությունը, մյուսը զարգացնում է երևակայությունը, հուզական աշխարհը եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսպիսի գեղեցիկ տեսականի ունենք եւ այսպիսի գեղեցիկ տաղավար, ամեն ինչ արվում է մեր գեղեցիկ փոքրիկների համար, որ իրանք սովորեն խաղալով։ Ներկայացնում ենք խաղալիքներ.am-ը, խաղալիքների ամենամեծ հիպերմարկետ ամբողջ Հայաստանում։ Խանութները գտնվում են Արշակ Ունյաց 17/8 հասում, Shopping City-ում հենց 30 տաղավարն է։ Եվ մեր նորաբաց խանութը՝ Հարավարևմտյան թաղամասում Ռաֆը 77/10 հասցեով Սուրբ Երթություն եկեղեցու դիմացում։ Խաղալիքները մեր նախատեսված են 0-ից մինչև կարելի ասել 28-29 տարեկան երեխաների համար, ինչու ոչ։ Բավականին լայն տեսականի ունենք մեր կարգախոսը, կյանքը սկսվում է երեխաներից, փորձում ենք անել ամենը միմյան երեխաների համար։ Ստեղծել ենք կրթական նախագիծ, ուրախ նյութերի միջոցով կրթում ենք երեխաներին եւ զարգացնում ենք սեր դեպի հայրենիք։ Ստեղծել ենք մեծ քաղաքներ գունազարդման համար, Երևանը, արդեն ունենք Գյումրին, սա մեր վերջին պրոդուկտն է, այո, մեծ քարտեզնա, որտեղ որ բոլոր պատմական շենքերը, արձանները, այն ինչ պետք է հիշել, այն ինչ ունի պատմություն, ամեն ինչ ներգրավված է, այո, եւ ունենք գրքեր առանձին, որտեղ որ դուք կարող եք տեսնել, որ բոլոր տեղերում 3 լեզուներով, որ նաև մեզ Սփյուռքի երեխաները, ծնողները իրենց հարմար լեզուներով կարդան։ Մեր բոլոր արձաններն են, այստեղ ներկայացված հայ մեծերի մասին ենք գրում։ Այո, եւ այս նույն ֆորմատի մեջ ունենք գունավորիր Երևանի պատմական շենքերը։ Այդ դիտեսեք, բոլոր մեր շենքերը Երևանի ունենք այստեղ ներկայացված։ Եվ ունենք նոր պրոյեկտներ, որը որ շատ շուտով կպատմենք, մեր էջերում կներկայացնենք։ Ստեղծել ենք քարտեզները 2 չափի, որպեսզի մեր հյուրերը, որոնք որ չեն կարող մեր մեծ Դուբայով քարտեզը ճանապարհորդելուց իրենց հետ վերցնեն, ստեղծել ենք travel pack։ Տեսեք, այսպես մագնիտիկով փակվում է, մագնիսով։ Բացվա եւ մեջը ուղղակի ծալված է դրված։ Գյումրին եւ Երևանը։ Հեղինակը հենց ես եմ, ես ունեմ թիվ, ես եւ իմ շատ տաղանդավոր իլյուստրատորները եւ իհարկե ճարտարապետները եւ բոլորը, ովքեր սիրում են Երևանը եւ մեր Հայաստանը, օգնել են մեզ սա իրականացնել։ Ինչ կարող է իրականությանը համապատասխանում քարտեզները։ Տեսեք, քարտեզները մենք եկեք ես մոտավորապես բացատրեմ, այսպես հա, մենք ներգրավել ենք մեծ կենտրոնն է հիմնականում, բայց կողքից ներգրաված են բոլոր պատմական շենքերը, արձաններին հնարավորա փորձել ենք տեղավորել, դե ամբողջ Երևանը հնարավոր չի, բայց փորձել ենք տեղավորել այն բոլոր վայրերը, այն բոլոր շենքերը, արձանները, որոնք ունենք պատմություն։ Փորձել ենք բոլոր շենքերը եւ բոլոր մեր պատկերները պտտել դեպի մեզ, որ երեխաները իրանց զգան քաղաքի մեջ հնարավորինս, որպեսի մեջքով ոչ մի շենքի չհայտնվեն, հա, չգունավորեն ոչ մի շենք մեջքով։ Փորձել ենք համ հին Երևանը, համ նոր Երևանը,
մենք նույնիսկ ունենք այդտեղ հումորային մասը, տեսեք մեր Թամանյանը օրինակ սուրճ է ուզում շատ, մի մտածում է սուրճի մասին։ Իսկ հումորային մասեր էլ ունենք, Գյումրիում ունենք, Գյումրի քարտեզում ունենք նույնիսկ ֆիլմից օրինակ Մանկության տանգոյից հատվածներ, Ֆրունզիկը Մկրտիչյանը, տարբեր տեքստերով, ամպիկներով, ամպիկների մեջ, այսպես։ Եվ ամենակարևորը, որ մենք ինչ ենք ուզում հասնենք, որ երբ երեխան իր գույներով այր քաղաքը նկարում, շատ ավելի շատ է կապվում այդ քաղաքի հետ։ Եվ հույս ունենք, որ սա կլինի ինչ-որ մի հատ փոքր լումա, որ կզարգացնի սեր դեպի մեր հայրենիքի, մեր երեխաների մոտ։ Ողջույն, ես Իրանուշն եմ, ներկայացնում եմ Moments Brand-ը, Հայաստանում նոր է, երկու ամիս է ինչ կա։ Մենք ներկայացնում ենք 0-6 տարեկան բալիկների համար ալբոմ օրագրեր, որտեղ կարող եք պահպանել ձեր բալիկի ամենալավագույն պահերը։ Ունենք եւ ռուսերեն եւ հայերեն տարբերակով, փաթեթավորման փաթուկ վաճառվում է եւ արժեքը այս պահի դրությամբ ունենք -15% զեղչ եւ արժի 24,500 դրամ։ Ունենք նաև կարտոճկաներ 0-ից 1 տարեկան բալիկների համար ամեն ամիսը նշելուց դուք կարող եք կարտոճկան դնել իր կողքը եւ լուսանկարել։ Սրանք վաճառվում են հատուկ ծրարներով մեր էմբլեմով եւ մեր տոպրակներով։ Կարող եք գտնել նաև NFC տարբերակով մեր այցեքարտերը։ Cute Pop Shop-ը ներկայացնում է 3 ապրանքատեսակ. Super Cute, Nohu եւ Uek. Super Cute-ը եւ Nohu-ն չինական ապրանքատեսակներ են, իսկ Uek-ը սինգապուրյան։ Super Cute brand-ը համագործակցում է այնպիսի բրենդների հետ, ինչպիսիք են Ferrari-ն եւ Kinder-ը։ Շատ լավ որակի պայուսակներ են, չեն գունազրկվում, չեն դեֆորմացվում, շնչող թիկունք ունեն։ Հաջորդը մեր Nohu-ն ապրանքանիշն է, որը նախատեսված է դպրոցական տարիքի երեխաների համար, ջրակայուն ունի, ունի օրթոպեդիկ թիկունք, հեսա այսպես շրջեմ, որպեսի երևա, ունի օրթոպեդիկ թիկունք եւ 3 ապրանքատեսակներն էլ էկոլոգիապես մաքուր են։ Սա մեր Uek ապրանքանիշի պայուսակներն են, գրենական պիտույքներն են, մատիտներն են, թերմոսներ ունենք, շատ գեղեցիկ։ Եվ եւս մեկ անգամ նշեմ, 3-ն էլ 3 ապրանքատեսակներն էլ էկոլոգիապես մաքուր են։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք GNRP նորաձևության սրահը։ Մենք պատրաստում ենք հայկական արտադրության մանկական պուֆիկներ, պայուսակներ, հոգնոտ պայուսակներ, այսպես եւ մայրիկների եւ երեխաների համար ուսապարկեր եւ գոքնոցներ։ Գոքնոցները նշեմ, որ պատրաստված են երկ կողմանի, մի կողմը ջրակայուն մատերիալից, մյուս կողմը բաբակյա մատերիալից, որպեսի հարմար լինի օգտագործման համար, եւ հակաալերգիկ կտորներից են պատրաստված, յուրաքանչյուր տարիքի երեխա կարող է օգտագործել։ Այսպես ներկայացնում ունենք նաեւ ճամփորդական բարձեր, հատուկ ասեղնագործված, այսպես գեղեցիկ էսթետիկ, կարող եմ ասել ասեղնագործված ձեռքով, ասեղնագործված այդպես փոքրիկ մազակալներ ունենք։ Մենք ունենք նաև ասեղնագործված իրեր, հարդապայուսակներ, այսպիսի նուրբ ասեղնագործությամբ եւ մարկոցի պատյաններ,
կատարում ենք տարբեր ասեղնագործություններ, կատարում ենք անհատական պատվերներ, անհատական պատվերների համար մեզ կարող եք գտնել Կոմիտաս 51 հասցեում, մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում կամ զանգահարելով մեզ։ Բացի այդ, մենք ունենք նաեւ նվեր քարտեր, որ եթե ուզում եք ինչ-որ հետաքրքիր նվեր անել ձեր մտերիմներին, նրանք կարող են օգտվել մեր նվեր քարտերից ոչ միայն մեր ապրանքատեսակներից, այլ նաև մեր ծառայություններից կարող են օգտվել։ Նվեր քարտերի համար կարող եք զանգով կապվել մեզ հետ, և մենք կտրամադրենք ձեզ դրանք։